այն սցենարը, ինչ որ այսօր ներկայացվել է կառավարության նիստում, ենթադրում եմ, որ մենք 2020 թվականի բյուջեի հիմքում ընկած տնտեսական 4.9% իրական աճի փոխարենք ունենանք 2% անկում, համենդեպս կանխատեսումները մեզ թույլ են տալիս այդպիսի եզրահանգման գալ, և դա բնականաբար հանգեցնում է նաև փոփոխության անվանական համախառն ներքին արդյունքի մեծության, ինչը իր հերթին բերում է նաև բյուջետային ցուցանիշների որոշակի վերանայման անհրաժեշտության։ Հիշեցնել, որ այն ժամանակ, երբ որ 2019 թվականի ներողություն 2020 թվականի բյուջեի նախագիծներ քննարկվում, գնահատվում էր, որ 4.9% տնտեսական աճը և անպատասխանաբար 1.602 միլիարդ դրամ եկամուտները համեստ ցուցանիշներ են, և մեր հավակնություններն ավելիին են, մենք կարծում էինք, որ մենք կարողանանք ավելի լավ տնտեսական ցուցանիշներ ունենալ, և առնվազն կգերակատարվի հարկային եկամուտները, տարբեր չափերի գնահատականներ կային, բայց ավաղ ներկայումս այս զարգացումների հաշվառմամբ մենք մեր կանխատեսումները վերանայել ենք, և քիչ առաջ, ինչպես ասացի, մոտ 169 միլիարդ դրամ, նույնիսկ ծրագրված եկամուտների ցուցանիշից կանխատեսում է ավելի պակաս ստացում։